Մեկ ամիս առաջ շուրջ ավականու անդամները իշխող խմբակցության բոլոր հարցազրույցներում, ճեպազրույցներում ասում էին, որ օգոստոս ամսին խնդիրը կարգավորված է լինելու, հիմա օգոստոսը դարձել է սեպտեմբեր ամիս, և ես մեծ հույս ունեմ, որ սեպտեմբերին իրոք քաղաքի ձեռք բերած տեխնիկայով որոշակի լուծում կստանան, բայց այնուամենայնիվ ես չեմ լսում վերջին շրջանում իմ հարցի պատասխանը, և ինձ մոտ տպավորություն է, որ պայմանագիր խզել բառը դարձել է, օրինակ, ոնց որ Ամերիկայի համար ցեղասպանություն բառը, ոչ մի կերպ չեք արտաբերում այդ բառը, հիմա սեպտեմբերի վերջ ունենալու ենք տեխնիկա, և օրինակ, եթե սեպտեմբերի 28-ին ունենանք հավատապատասխան տեխնիկա, սեպտեմբերի 29-ին պատրաստ ենք խզել սանդեկ այդ պայմանագրերից մեկը, և ես խնդրում եմ առանց սար և ձոր ընկնելու կոնկրետ հարցին պատասխանեք, եթե խզվելու պայմանագրերից մեկը, և երկրորդը, մի քանի ամիս առաջ ձեր ելույթից մեկում, նույն ամբյոնից, դուք ասացիք, որ մեջբերում եմ բառացի, քաղաքապետն էլ է բազմիցս ասել, որ սանիտեկի հետ պայմանագրի խզումը լինելու է քաղաքական որոշում։ Ուզում հասկանամ, սա քաղաքական որոշում է, թե քաղաքային խնդիրներից ելնելով որոշում, թե սանիտեկի չաշխատելու հետ կապված որոշում։ Երբ որ ասում էինք, որ օգոստոս ամսին խնդիրը լուծվելու է, այդտեղ ենթադրվում էր, որ այն տեխնիկան, որը մեզ անհրաժեշտ է, տեխնիկան կլինի Երևանում և այդ խնդիրը կլուծի։ Որոշ փոփոխություններ է տեղ ունեցել արտադրողի մոտ և ժամկետները ուշացել է, որի պատճառով տեխնիկայի ժամանումը Երևան մի փոքր ուշացել է։ Դա է պատճառը, որ օգոստոս ամիսն է, օգոստոսի 9-ն է, և ամբողջությամբ այնուամենայնիվ ասում են, որ հուլիսին պետք է լուծվի, չի լուծվել, բայց պայմանագրային պարտավորությունները հաղթող կազմակերպությունը կատարում է։ Այն, ինչ վերաբերում է պայմանագիրը խզելուն, քաղաքապետարանը ընդհանրապես հակված չէ որևէ մի սուբյեկտի հետ պայմանագիր խզել, եթե նա կատարում է իր պարտավորությունները և իրավունք էլ չունի խզել պայմանագիր, եթե պայմանագրի կողմը կատարում է իր ամբողջ պարտավորությունները։ Այս պայդրությամբ այո սանտեկը բազմաթիվ թերացումներով է կատարում իր ծառայությունը, և մի սեպտեմբեր ամսին, ճիշտ ասած, չեմ կարող ասել, սանտեկը կարողանա իր պայմանագրային կետերին վերադառնալ և ամբողջությամբ սպասարկել ամբողջ Երևանը, թե ոչ։ Իհարկե, եթե պայմանագրի կետերը նորից շարունակի ամբողջությամբ ինքը չսպասարկել, իհարկե պետք է արդեն մտածենք, թե ինչ գործողություններ իրականացնելու քաղաքապետարանը։ Իսկ մինչև սեպտեմբեր ամիսը մենք ունենք 5-6 շաբաթ։ Մենք ակնկալում ենք, մենք պահանջում ենք, որպեսզի սանիտեկը կատարի իր պարտավորությունները ամբողջությամբ։ Երկրորդ հարցը, ասենց ասեմ, եթե դուք ճիշտ ասած, եթե դուք նայեք, հա, քաղաքական կոմպոնենտ, ուզում եմ ասեմ, ստեղ ինչ քաղաքական կոմպոնենտ կա, մենք չգիտեմ, ձերբակալել ենք, ինչ ենք արա, ինչ քաղաքական կոմպոնենտ կա, ակնհայտ է, որ սանտեկը իր պարտավորությունները չի կատարում, ընդհանրապես չի կատարում, և մեղադրելով, որ, չգիտեմ, աղբավայրում բան, ճանապարհ չկա, հա, չգիտեմ, մեր բիները վառում են ու նմանատիպ բաներ, իմ պատկերացումով անընդունելի է։ Այն հարցադրումները, որը բարձացվել է, մենք փորձել ենք ամեն ձև աջակցել սանտեկին, որպեսզի ինքը կարողանա իր ծառայությունները պատշաճ ձևով կատարի։ Նույն ձևի մենք ձեռք ենք բերել աղբամաններ, որպեսի սանտեկը կարողանա իր ծառայությունները նորմալ սպասարկվի, բայց այնինչ մենք, երբ որ Դավթաշեն վարչական շրջանում այդ աղբամանները դնում ենք, որպեսի սպասարկում իրենք, իրենց կողմից մենք աջակցություն չենք ստացել։ Նորից եմ կրկնում, քաղաքային իշխանությունները ցանկանում են և ուզում են, որպեսի սանիտեկը իր վերցրած պարտավորությունները իր միջոցների հաշվին ամբողջությամբ իրականացնի։ Եթե չիրականացնի, ապա պետք է մենք դիմենք կտրուկ միջոցների։ Ըստ էության, այս պատասխանն էլ ենթադրում էի, պատասխան ոչինչի մասին, և սա պատասխան էր, որտեղ դուք ուղղակիորեն ինքնա արտահայտվում էիք, որովհետև իմ հարցերից, երկու հարցից որևէ մեկի պատասխանը հստակ չհնչեց, դուք պատմեցիք Դավթաշենի մասին, մյուսի մասին, ես դրա մասին չեմ հարցրել, ընկերներ։ Ես առաջի հարցը հստակ տվել եմ, եթե մենք ունենանք շարժակազմ, երբ ենք պատրաստ խզել պայմանագրերից մեկը, և երկրորդը ես
հարցս ուղղել էի պարոն Հայկ Սարգսյանին, եւ ես չեմ ասում, սա այնտեղ հետ կապված հետապնդում, չգիտեմ ինչ, դուք էլի տանում եք ուրիշ դաշտ, էլի թվացյալ պատասխան եք տալիս, բայց ոչ, հարցս հստակ էր, խնդրում եմ ֆիքսենք, պարոն Հայկ Սարգսյան, դուք 3 ամիս առաջ այս դահլիճում ասել եք, որ քաղաքապետը բազմիցս ասել է, որ սայնտեկի այդ պայմանագրի խզումը լինելու է քաղաքական որոշում։ 3 ամիս առաջ կամ գուցե եւ 4 ամիս առաջ։ Դա ուզում եմ հասկանալ, քաղաքական որոշում է, իսկ պարոն Հրաչյա Սարգսյանը ինձ այլ աստառ է տալիս եւ փորձում է շեղել թեմայից։ Ուրեմն ինքնաարտահայտման հետ էլի կապված, ինքնաարտահայտման խնդիր չունեմ, Տիկին Վարդանյան, խնդրում եմ բարերը ընտրելուց ճիշտ ընտրեք, ինչ այդ հարցին, եթե չգիտեմ, չկարողացա ձեզ ներկայացնել ձեր հարցի պատասխանը, ցավում եմ, եւս մեկ անգամ հիմա կփորձեմ ձեր առաջի հարցի պատասխանը ասել, չգիտեմ, մենք սեպտեմբեր ամսին պայմանագիրը խզելու ենք, թե ոչ։ Եթե չգիտեմ, այս բայի դրությամբ, ու չգիտեմը բացատրում եմ այն հանգամանքով, որ չգիտեմ, սեպտեմբեր ամսին սանիտեկի մոտ հրաշքա տեղի ունենալու, ինքը բիներա բերելու, ավտոմեքենաներա բերելու, այդ ամենը բերելու է, թե չի բերելու։ Եթեով ես չեմ պատրաստում հարցերին պատասխան։ Եթեով լինի, հիմա կարող ենք շատ եթեներ դնել ու սկսենք ամբողջ օրը, եթե սենց լինի, ինչ կլինի, եթե նենց լինի, ինչ կլինի։ Դա սանիտեկի աղբանության լուծման հետ կապված, ինչ առաջընթաց է գրանցում։ Ոչ մի առաջընթաց չի գրանցում։ Առաջնայինը աղբի մաքրումն է Երևան քաղաքում և քաղաքապետի գլխավորությամբ մենք ամբողջ օրը աշխատում ենք այդ ուղղությամբ, որպեսզի այդ խնդիրը լուծենք։ Այն տեղեկատվությունը ինչ որ կա եւ հանրությանն ենք տալի եւ ավականներն ենք տալի։ Ավտոմեքենաների քանակը գնալով ավելանում է։ Աղբամանները բերել ենք, մոտակա ժամանակ էլի են աղբամաններ լինելու։ Այսինքն մենք թաքուն ոչ մի բան չենք անում։ Եթե պայմանագիրը խզելու լինենք, ուրեմն սեպտեմբեր ամսին կասենք հարգելին ես, մենք սանտեկի հետ պայմանագիրը խզում ենք։ Հիմա եթե ըլնումը Կիկոսի մահը։ Ես երկրորդ հարցին հնարադառնամ։ Այո, մենք այս պահին նորից եմ, ես պատահական չասեցի, մենք իրականացնում ենք ճգնաժամային կառավարում։ Եվ այո, եթեներով պայմանավորված չեն որոշումները, եւ քանի որ օր-օրի իրավիճակ է փոխվում ձեր կողմից բարբերաբար մատնանշվող սանիտեկ ընկերությունում, ապա մեր կողմից դրանք բացառապես էքզոգեն գործոններ են։ Մենք պարզապես մեր գործողություններն ուղում ենք խնդիրներին դիմակայելուն։ Եվ այո, սեպտեմբերին, եթե սանիտեկը իր խոստացած 4 միլիոնը բերի, որն արդեն 8 ամիս է խոստանում է մեր քաղաքապետանի աշխատակիցներին, ապա գուցե եւ պայմանագիրը չխզվի։ Ինչ վերաբերում է քաղաքական դրա կոմպոնենտին, 3 ամիս առաջ Տիկին Վարդանյան, դուք հիմա չեք լսում, հետո այդ հարցը ստիպված եմ լինելու կրկնվեմ, 3 ամիս առաջ պայմանագրի խզումը բացառապես քաղաքական խնդիր էր։ Ինչու? Որովհետև 3 ամիս առաջ, երբ քաղաքապետանը չուներ նույնիսկ 1 տեխնիկա միավոր սեփական, նույնիսկ 1 հոգի աշխատող, որը սանիտեկի այդ պայմանագրի խզման հետևանքները հաջորդ առավոտից պատրաստ կլիներ ապահովելու, որ դուք եւս չբացրանայիք ամբիոններից, ասեիք, «Այսինչ վիճակ եք քաղաքում ստեղծել, պայմանագիրը խզեցիք, աղբը տուն է լցվում»։ Այդ պահին այդ որոշումը բացառապես քաղաքական հետևանք էր ունենալու, հաշվի առնելով դրա հանրային հետևանքը եւ արժեքը։ Դրա համար դա պարտահանջում էր քաղաքական որոշում։ Ես հասկանում եմ ձեր ուրախության պատճառը, կիսում եմ ձեր ուրախությունը, բայց ես խոսում եմ իրականության եւ շատ լուրջ փաստերի մասին, Տիկին Վարդանյան։ Այնպես որ եւս մեկ անգամ հաստատում եմ, որ այո, քաղաքապետի քաղաքական որոշումը այդ պահին բացառապես պայմանավորված էր խնդրի հանրային ու հետևանքներով։ Այս պահին այդ հետևանքները մեղմված են առնվազն 20 միավոր տեխնիկայով, որը 50 միավոր անհրաժեշտի մեջ բավական մեծ արժեք է ներկայացնում։ Շնորհակալություն։